Հապկի հետ կապված պետք է հապկից հարցնել մեր հարաբերությունները ինչպիսին կլինեն։ Ես արդեն նշել եմ, որ մեր օրակարգում կան տարբեր հարցեր, բոլոր հարցերն են մեր սեղանի վրա են եւ քննարկում ենք եւ ամեն մեկը երկրորդ հարցը եւ ավարտում ենք։ Վամ Գրիգորյանն վերջին շրջանում Սերգեյ Լավրովը բավականին շագրավ հայտարարություններ արեց եւ կարծեք թե հայտարարությունների ենթատեքստը հետեւյալն է. Հայաստանը պետք է հստակ որոշում կայացնի այս իրավիճակում Ռուսաստանի հետ է թե ոչ, այսինքն տվյալ դեպքում եթե Հայաստանը դրորոշումից է կախված թե ինչ քայլեր նաեւ կանի Ռուսաստանը։ Այս պահին մենք Ռուսաստանի պրոռուսական քաղաքականության դաշտում ենք, թե արևմտյան, որ դաշտն ենք ընտրում։ Ես ավելի շատ կասեի, որ Ռուսաստանը պետք է հստակեցնի որպես հապկ անդամ իր դիրքորոշումը։ Դու գիտեք, որ հապկի հետ մեր վերջին շրջանի առնվազն 2021 թվականի մայիսից սկսած հապկի հետ մեր քննարկում եղել այն, մենք պնդել ենք, որ Հայաստանը սահման ունի Ադրբեջանի հետ, հապկը պնդել է, որ չունի եւ չի ճանաչել եւ նույնիսկ չի դատապարտել Հայաստանի տարածքի օկուպացիա։ Ես կասեի, այստեղ ավելի շատ անհրաժեշտություն կա, որ Ռուսաստանի Դաշնությունը որպես հապկ անդամ հստակեցնի իր դրքորոշումները Հայաստանի հանդեպ, այլ ոչ թե Հայաստանը։ Ինչ վերաբերում է Հայաստանի արտաքին քաղաքականությանը, այս պահին Հայաստանը իրականացնում է դիվերսիֆիկացիայի քաղաքականություն։ Ես վերջին իմ հարցազրույցում նշել եմ, որ ռազմական տեխնիկայի ձեռքբերումը, օրինակ Ռուսաստանի Դաշնության հետ, 96%-ից իջել է 10%-ից էլ ցածր։ Եվ սա նշանակում է, որ Հայաստանը իրականացնում է դիվերսիֆիկացիա, եւ Հայաստանը գործընկերներ է ձեռքբերում ոչ միայն արևմուտքում, այլ նաեւ այլ տեղերում, Ասիայում, Հնդկաստանում եւ տարբեր ուղություններով։ Անվտանգային թե տնտեսական առումով եք ասում։ Եվ տնտեսական, եւ անվտանգային, տնտեսական էլ թվեր նշեմ։ Նույնիսկ հունվարի թվերը արտաքին առևտրաշրջանառությունը Էմիրատների հետ հասել է 16%, եթե չեմ սխալվում, անցած հունվարին եղել է 4%։ Ինչը նշանակում է, որ մեծ փոփոխություններ է տեղ ունեցել։ Հայաստանը իրականացնում է և տնտեսության, և քաղաքականության, և անվտանգության ոլորտում դիվերսիֆիկացիայի քաղաքականություն։ Հայաստանը ոչ մի տեղ չի գնում։ Հայաստանը նաև տարածաշրջանացման քաղաքականություն է վարում, լավ հարաբերություններ ունի արևմուտքի հետ, փորձում է լավ հարաբերություններ կառուցել բոլոր հարևանների հետ, հարաբերություններ կառուցել Թուրքիայի, Ադրբեջանի հետ, և սա է մեր օրակարգը։ Եվ կարծում եմ, երբ որ ասում են հստակեցնել, ամեն ինչ հստակ է։ Դուք նշում եք, որ դիվերսիֆիկացնում եք հարաբերությունները, բայց Ռուսաստանից բավականին կոշտ հայտարարություններ են հնչում, և օրերս Սերգեյ Լավրովն նշում էր, որ ցավում է, որ Հայաստանը Ռուսաստանի հետ հարաբերությունների վարդարացման ճանապարհն է ընտրել։ Մտավախություն չունեք, որ սա անվտանգային լուրջ խնդիրներ կարող է առաջացնել Ադրբեջանը և Թուրքիան, եւս կարող են օգտվել առիթից։ Եկեք հարցին մի այլ տեսանկյունից նայեք։ Մենք առնվազն մինչև 2021 թվականի դեկտեմբերը մեր անվտանգության բոլոր երաշխիքները փոխկապակցել ենք Ռուսաստանի Դաշնության հետ, նույնիսկ կարելի ասել 100%, էլի 96-100%, այդտենց մեծ տարբերություն չկա։ Եվ մենք ունեցել ենք Ադրբեջանի առնվազն 3 հարձակում՝ լայնածավալ և Հայաստանի տարածքի օկուպացիա, մենք ունեցել ենք բազմաթիվ այլ խնդիրներ։ Հիմա այս խնդիրների պայմաններով Հայաստանն է մեղավոր, որ այսպեսի Հայաստանի վրա հարձակվել։ Միանշանակ պատասխանն է ոչ։ Հայաստանին պարզապես իր դաշնակիցները չեն օգնել, երբ որ անվտանգության սպառնալիքի առաջ է կանգնել։ Հայաստանը հաշվի առնելով սա, սկսել է դիվերսիֆիկացնել և անվտանգության նոր երաշխիքներ փնտրել։ Բայց տալիս են այդ երաշխիքները։ Ոչ մեկին երաշխիքներ չի տալիս։ Երաշխիքը, եկեք սենց չպատկերացնենք, որ ինչ-որ մի երկիր գալիս, ասում է, որ դու այլևս անվտանգ ես։ Այդպիսի բան, եթե մեր ակնկալիքը դա է, դա չի լինելու։ Բայց մեր հարե, որտեվ չկա աշխարհում չկա նման բան։ Բայց երբ որ մեր ակնկալիքը այլ է, որ մենք ունենանք դիվերսիֆիկացված տնտեսություն, դիվերսիֆիկացված անվտանգություն, օրինակ, եթե մեր ռազմատեխնիկական գործընկերները ոչ թե մեկն են, այլ 5-ն են, գումարած դրան, օրինակ 25-30%-ը մեր ներքին արտադրության են, ապա մեր կախվածությունը մեկ երկրից փոխարինվում է
շատերից կախվածության, եւ մենք համոզված ենք, որ դրանով մենք ավելի շատ անվտանգություն ենք ունենալ։ Եթե մեկ երկիր, նախկինում, եթե մեկ երկիր, կոնկրետ Ռուսաստանը որոշում էր մեզ ռազմամթերք չմատակարել, մենք կոլապսի առաջ ենք կանգնում։ Հիմա, եթե այդպիսի մի երկիր լինի, մենք ունենք 4 այլընտրանք գործընկեր երկիր, ինչպես նաև Հայաստանում արտադրություն, եւ այսպես մեր հարցերը լուծելու